Հանդիսատեսի կողմից սիրված Վահիկ Պիրհամզեի նայիր աչքերիս մեջ անսահման ծիծաղելի կատակերգությունը կարող եք դիտել մարտի 26-ին և ապրիլի 2-ին։ Տաղանդավոր դերասաններ Վահիկ Պիրհամզեին, Սոս Ջանիբեկյանը, Անահիտ Ավանիսյանը և Լուիզա Ներսիսյանը անակնկալներով լի պատմությունով սուտ, կռիվ, սեր, երազանքներ, իսկ ճշմարտությունը միայն աչքերի մեջ, նայիր աչքերիս մեջ, մարտի 26-ին և ապրիլի 2-ին, Լանդերման Auditorium-ում, զանգահարեք 818-265-0506 կամ այցելեք itsmyseat.com.